դուք բոլորդ այսօր երեք ավելի ճիշտ կամ այսօր, որովհետև մինչև այսօր առավոտյան շարունակվում էր երեկվա ընտրամարտը, կարծում եմ ինքը աննախընթաց երևույթ եղավ, մենք տեսանք առաջի անգամ հանրային բանավեճ ընտրություններից առաջ, սա նշանակում է երկիրը ճիշտ ճանապարհի վրա է, և առաջի դեմքերը քաղաքական ուժերի ներկա էին։ Իհարկե մենք մի բազմիցս արտահայտել ենք մեր կարծիքը այս փուլի մասին, անցումային ժողովրդավարության այս փուլի մասին, մենք ասել ենք, որ բռնակալությունից ժողովրդավարություն մեկ օրում անցում չի լինում, և բոլոր աշխարհի այդ երկրները, որոնք այդ ճանապարհը բռնում են, անցումային ժողովրդավարության փուլով են անցնում, և բնականաբար ըստ մեզ կլինեն այս խորհրդարանը, որ կձևավորվի, նա լինելու է անցումային նույնպես 1.5-2 տարվա, և դա ոչ թե մեր ցանկությունն է, այլ օբյեկտիվորեն այնպես է, որ ընտրական օրենսգրքի հին օրենսգրքով նոր պայմաններում խորհրդարան ընտրելը որոշակի բարդություններ է ծնում, և մենք գիտենք այդ ռեյտինգային ընտրության ողջ անհեթեթությունը, բայց որոշեցինք այնուհանդերձ մասնակցել, որովհետև հասկանում ենք երկակիությունը իրավիճակի։ Հիմա ընտրապայքարին մասնակցող ուժերը պայմանականորեն մենք կարող ենք ասել, որ կա մարտի 1-ի կոալիցիա, որը երեք, դուք հստակ դա զգացիք, և ոչ միայն երեք, այլ ամբողջ այս ընտրապայքարի ընթացքում զգացել եք, դա հին ուժերն են, մարտի 1-ի, այսպես մարտի 1-ից հետո, այո, իհարկե, նախ եւ առաջ ՀՀԿ-ն է, որտեղ ՀՀԿ-ն է հիմնական պատասխանատուն, հետո ԲՀԿ-ն և Դաշնակցությունը և ՕԵԿ-ը, մենք հետևյալն ենք ասում, որ այս ուժերը որոշակիորեն պետք է ժամանակ վերցնեին և այս ընտրություններին խուսափեին ներկա լինելուց, բայց իրենք որոշեցին, որ պիտի մասնակցեն, ըստ մեզ պիտի լիներ նրանց ամբողջ ռեժիմի իրավաքաղաքական գնահատական, կարծում եմ այդ իրավաքաղաքական գնահատականի ժամանակը դեռ կգա։ Իհարկե, երբ որ մենք հիմնական պատասխանատու համարում ենք ՀՀԿ-ին, այդտեղ ճշմարտություն կա, բայց մյուս կոալիցիոն ուժերը նույնպես լուրջ պատասխանատվություն են կրում այն ընթացքի համար, որ երկիրը ունեցել է վերջին տարիների ընթացքում, և բնականաբար դա չի նշանակում, որ պետք է հաշվեհարդար լինի իրենց նկատմամբ, այլ նշանակում է ընդամենը, որ անցումային արդարադատության շրջանը անցնելուց հետո կհստակվի ով ով է, ով ինչ մեղքեր ունի, և այն պարագլուխները, նախ եւ առաջ պարագլուխները ՀՀԿ-ի, որոնք երկրի հիմնական պատասխանատուներն են, իրենց պատասխանատվությունը կրելուց հետո մնացած ուժերը այն հարստությունը, որը կուտակվել է ապօրինի միջոցներով և անհայտ ծագման, ուրեմն ահռելի հարստություն գոյություն ունի, այդ հարստության հարցը երեկ նույնպես քննարկվեց, որ անհրաժեշտ է մեխանիզմներ ստեղծել, որպեսզի որոշակի համաներման մեխանիզմներով հնարավորություն ստեղծվի, որպեսզի այդ հարստությունը վերադարձվի ժողովրդին, վերադարձվի պետությանը, և պետությունը այդ գումարների հիման վրա կարողանա լուծել այն հրատապ խնդիրները, սոցիալական և տնտեսական, որոնք կուտակվել են երկրի առաջ։ Դա նաև որոշակի վստահություն կստեղծի օրենքի և իրավունքի իշխանության նկատմամբ Հայաստանում, և ապագա ներդրողները վստահ կլինեն, որ չարաշահումներ չեն լինելու, օրենքը աշխատելու է, խտրականություն չի լինելու։ Ահա այս պայմաններում բնականաբար սուր պայքար է գնում հին և նոր ուժերի միջև, և մենք երեք ականատեսը եղանք երիտասարդ ուժերի մասնակցության, նույնպես ես ողջունում եմ այդ երիտասարդական կուսակցությունների ներկայությունը մեր ընտրապայքարում, մեծ ապագայում կարծում իրեն սպասում է, և ուրեմն կարծում եմ, որ մեր ժողովուրդը այնքան իմաստուն կլինի, որ իր քվեն կտա այս նոր ուժերին, և բնականաբար նոր քաղաքական այս կուսակցությունները կարող են դառնալ այն ապագայի բևեռը, որը
ապագայի երաշխավորը Հայաստանի արդար, այսպես արդարությամբ կառուցվող նոր որակի պետության համար, լուսավոր Հայաստան կոչվող կուսակցությանը, որոնք իրենց ընկերներին փողոցում մենակ թողեցին հենց հեղափոխության ժամանակ, իսկ հիմա փորձում են ներկայացնել որպես, իրենց ներկայացնել որպես հեղափոխության ջատագովներ, հեղափոխություն արածներ եւ այլն, այստեղ նույնպես խնդիրներ կա։ Իրենք միշտ որոշակիորեն տատանվող ուժ են եղել, եւ երեք կարծում եմ բոլորի համար ակնհայտ դարձավ նաեւ այդ հանգամանքը։ Պարոն Մարուկյանը, լինելով իրավական կրթություն ստացած անձնավորություն, երևի իր վրա վերցրեց շատ մեծ պատասխանատվություն, որովհետև անմեղության կանխարգելքով դատավարությունը դերևս շարունակվում է եւ ոչ ոք ոչ մեկին չի կարող անվանել մարդասպան։ Սկսենք դրանից։ Մենք որպես քաղաքական ուժ կողմնակից ենք նրան, որ այո, լինի անցումային արդարադրության մարմինների կողմից դատավարություն, շարունակվի եւ ըստ ամենայնի բացահայտի բոլոր հանգամանքները ինչպես է եղել։ Մենք առաջի շահագրգռված ուժն ենք, բայց նախապես մեզ պիտակավորել, դա նշանակում է մարդը չունի տարական իրավական գիտակցություն։ Հին ռեժիմը եւ իր ներկայացնող ուժերը ընդամենը այսպես դիմակ են հագնում ընդդիմության, որովհետեւ ակնհայտ է, որ այս տարիների այն պատասխանատվությունը, որը իրենք կրել են ներկա առաջացած իրավիճակի համար, իսկ ներկա իրավիճակը իսկապես ծանր է, մենք ծանրագույն ժառանգություն ենք ստացել, իսկ մարտի 1-ից հետո կարող ենք հստակ ասել, որ բռնակալական ռեժիմ, իշխանություն զավթած ռեժիմ է եղել, եւ այն ուժերը, որոնք կոալիցիայի մեջ են եղել, իրենք նույնպես կիսում են այդ պատասխանատվությունը։ 100 հազարավոր մարդկանց ճակատագրեր են խեղվել, ընտանիքներ են կոտրվել, արտագաղթ է եղել, այն փաստը, որ պետական ահաբեկչություն է եղել եւ կրակել են ժողովրդի վրա, ամբողջ պետական ուժային կառույցները օգտագործվել են այդ իշխանությունը զավթելու համար, այս բոլորից հետո խոսել են մասին, որ այս կուսակցությունները, իսկ ես կուսակցություն ճակերտների մեջ եմ վերցնում, որ փաստ է, որ այս տարիների ընթացքում անապատեցվել է քաղաքական դաշտը։ Մենք հիմա ծանրագույն խնդրի առաջ ենք կանգնած Հայաստանում վերստեղծելու հանրային քաղաքական դաշտ, որտեղ մարդիկ առանց թղթերի, առանց իրենց ուղակի ասելիքը ունեն, կարող են իրար հետ բանավիճել իգալ ճշմարտության։ Հիմա մի օրում չի ստեղծվում այդ դաշտը, եւ բնականաբար այս փուլը, որը ես կարծում եմ շատ օգտակար փուլ է այս բանավեճերի, ցույց է տալիս, որ այո, կան որոշակի արբացի առաջի խնդրից, այսինքն օլիգարխիային եւ 5-8 Շարասյանը, որը օտարի շահն է ներկայացնում Հայաստանում քաղաքական լծակներից հեռու պահելով, մենք լուծում ենք առաջի խնդիրը, այդտեղ համընկնում են ուրեմն թե Նիկոլ Փաշինյանի ուժի, թե նաև Սասնա ծռերի, թե նաև այդ նոր իմ նշած կուսակցությունների շահերը, որ մենք բոլորս նույն նպատակն ենք հետապնդում, հեռու պահել այս ուժերին քաղաքական լծակներից եւ թույլ չտալ, որ իրենք ականապատեն նոր խորհրդարանը։ Մենք տեսանք, որ շատ նուրբ պահի անգամ հրապարակելով նման նյութեր, դա ազդեցություն չունեցավ բուն բանավեճի վրա, եւ դա խոսում է այն մասին, որ այո, նոր ռեժիմը Հայաստանում շատ ավելի ամուր է, եւ իհարկե դա չի նշանակում, որ իրեն քննադատելու տեղ չկա եւ չպիտի քննադատել, այո, պետք է քննադատել, եւ այդ երկրորդ բևեռը անպայման պիտի ստեղծվի խորհրդարանում, բայց նորից եմ կրկնում, երես պաշտորեն դիմակ հագնել եւ հանդես գալ որպես ընդդիմություն, մենք չենք թույլ տա, որպեսի հարապետականները դա անեն։ Իհարկե, այստեղ կան խնդիրներ, սկսած նրանից, թե ինչու, չէ, ես չասեցի թեթև, կան խնդիրներ, եւ ես դրա համար ասեցի, մենք անցումային ժողովրդավարության փուլում ենք գտնվում,
որը չի կարող ամբողջապես ժողովրդավարական լինել։ Դրա համար մենք Նիկոլ Փաշինյանին առաջարկում էինք, որպեսզի մեր հայտարարությունները, որ մենք արել ենք, մենք ասում ենք, որ ժողովուրդը իրեն օշտում է արտակարգ իրավասություններով այդ անցումային շրջանի համար, ֆիքսած ժամանակով, մինչև իրապես, այսպես ասած, անցումային ժամանակը կավարտի եւ անցումային ժողովրդավարությունից մենք կանցնենք լրիվ ժողովրդավարական ուրեմն կարգի։ Եթե մարդիկ կարծում են, որ մի օրում կարելի է լրիվ ժողովրդավարություն, ինչ է անում, ներողություն, ինչ բառով դարձի, արտակարգ իրավասությունները անցումային շրջանի համար, որը արտակարգ, ես կարծում եմ, որ այո, եթե այդ արտակարգ իրավասությունը ոշտված լինել, ինքը այո, պիտի ինքը որտեղ ստիպված որոշակի բաներ արել է, որը որ այդ խոսակցության ընթացքում մենք լսեցինք, հա, որ նույն Վանեցյանը ստիպված հայտարարում, որ ես դատարանների վրա ոչ մեկ այդ իրեն հարցրեք, մենք քննադատում ենք, մենք ասում ենք, որ ճիշտը կլիներ, որ այո, ժողովուրդ իրեն արտակարգ իրավասություններով ոշտելով ինքը կարող էր ստեղծել անցումային արդարության մարմիններ դատական, որոնք շատ ավելի հեշտությամբ կլուծեին հարցերը Հայաստան, քան այն ձևը, որով հիմա լուծվում է։